Կոմիս դատական նիստերի դահլիճը գրքելու վերաբերյալ պարզաբանումներ տալը ես ցանկանում եմ սկսել որոշակի հրետորական հարցադրումներով։ Առաջինը. Արգելի դատարան, արդյոք Արմեն Գևորքյանը օրենքի հիման վրա ստեղծված օբյեկտիվ, անաչառ եւ անկողմնակալ դատարանի կողմից ունի իր գործի արդարացի քննության իրավունք։ Պատասխանը շատ ակնհայտ է։ Այո, ունի։ Երկրորդը, արդյոք պարոն Արմեն Գևորքյանը ունի պաշտպանության իրավունք։ Ինչը բոլորս գիտենք, ենթադրում է դատավարական իրավունքների այնպիսի ամբողջություն, որը նա կարող է իրացնել ինչպես անձամբ, այնպես էլ փաստաբանի միջոցով։ Պատասխանը կրկին շատ ակնհայտ է։ Այո, ունի։ Այս ամենը գիտակցելով Արմեն Գևորքյանը դեռևս 2018 թվականի օգոստոս ամսից, երբ որ նրա նկատմամբ սկսվեց, այսպես ասած, այս խայտառակ քաղաքական հետապնդումը, նա որոշեց իր շահերը պաշտպանել փաստաբանի միջոցով։ Եվ որպես իր շահերի պաշտպան նախընտրեց ինձ։ Հիմա օրենսդրության համաձայն ես այստեղ նրա համար եմ, որպեսզի ներկայացնեմ եւ պաշտպանեմ Արմեն Գևորքյանի իրավունքները եւ օրինական շահերը։ Իսկ ես ձեզ, հարգելի դատարան, ես այստեղ ինչի համար եմ։ Դուք էլ շատ լավ գիտեք, որ ես այստեղ նրա համար եմ, որպեսզի օրենքով չարգելված բոլոր միջոցներով պաշտպանեմ Արմեն Գևորքյանի իրավունքները եւ օրինական շահերը։ Եվ ես դա չեմ ասում հենց այնպես։ Դա բխում է ուղիղ քրեական դատավարության օրենսգրքի 65-րդ հոդվածից, որի դրույթներին դուք բոլորիցս շատ լավ տիրապետում եք։ Հիմա եթե դուք այդքանը հասկանում եք, այդ դրույթներին շատ լավ տիրապետում եք, ինչու եք դուք բոլոր հնարավոր միջոցներով, հարգելի դատարան, սահմանափակում իմ այդ հնարավորությունը, իմ այդ պարտականությունը եւ խախտում Արմեն Գևորքյանի պաշտպանության իրավունքը։ Արմեն Գևորքյանի պաշտպանության իրավունքի դրսի որումներից մեկը հենց այն էր, որ նախորդ դատական նիստի ժամանակ ես ունենալով օրինական կասկածներ դատարանի օրինականության վերաբերյալ խնդրեցի, որպեսզի ժամանակ տրամադրվի, ես ներկայացնեմ դատարանին ինքնաբացարքի միջնորդություն։ Չէ՞ որ վերադառնանք հետ, Արմեն Գևորքյանը իրավունք ունի իր գործի արդարացի քննությունը հենց օրինական դատարանի առջև։ Սակայն ինչ արեցիք դուք։ Դուք ասացիք, որ ես կարող եմ այդ ինքնաբացարքի միջնորդությունը ներկայացնել այն ժամանակ, երբ որ պատրաստ կլինի, եւ շարունակեցիք դատավարությունը։ Սա նոնսենս է, հարգելի դատարան։ Դուք դատավարությունը այդ պայմաններում չեք կարող շարունակել, որտեղ օրենսդրությունից հստակ բխում է, որ եթե արկա են կասկածներ դատարանի օրինականության վերաբերյալ, դատարան այդ կասկածները պետք է փարատի, այդ միջնորդության վերաբերյալ պետք է կայացնի որոշում, լուծի այդ միջնորդությունը, որից հետո կունենա օրինական հիմքեր դատավարությունը շարունակելու։ Սակայն դուք այդպես չարեցիք եւ շարունակեցիք դատավարությունը։ Իսկ դատավարությունը շարունակելով դուք փաստացի խախտեցիք Արմեն Գևորքյանի արդար դատաքննության իրավունքը։ Իսկ ձեր կարծիքով ես նման պայմաններով ինչ պետք է անեի, հարգելի դատարան։ Լրելյան ձևով համաձայնեի ձեր այդ բարկությանը, լուր նստեի եւ տեսնեի, թե ինչպես եք դուք խախտում Արմեն Գևորքյանի իրավունքները։ Չի եղել այդպես եւ չի լինելու այդպես։ Դուք այսքան ժամանակ չեք հասկացել, չեք նկատել, հարգելի դատարան, որ իմ դեպքում այդպես չի լինելու։ Եվ ձեր յուրաքանչյուր նման ոչ իրավաչափ բարկությանը դուք ստանալու եք շատ պատշաճ արձագանք եւ պատասխան։ Ես գտնում եմ, որ նախորդ դատական նիստի ժամանակ իմ կոմիս դատական նիստերի դահլիճը լքելը չի կարող մեկնաբանվել որպես ոչ պատշաճ վարկագծի դրսևորում, իմ գործողությունները ուղղված են եղել ի հակադրում ձեր ոչ իրավաչափ գործողություններին, որը որ ես քիչ առաջ նշեցի, դա Արմեն Գևորքյանի արդար դատաքննության իրավունքի խախտումն է։ Հետևաբար, հարգելի դատարան, ես պնդում եմ, որ ես դրսևորել եմ բացառապես պատշաճ վարկագծ եւ այնուամենայնիվ գտնում եմ եւ կարծում եմ, որ դուք միևնույն է նկատում դատական սանկցիա եք կիրառելու եւ ոչ թե նրա համար, որ դա հիմնավոր է լինելու։ Որ իրական կյանքը ցույց տվեց, որ դուք իմ դեպքում այլ բան չեք անում, ունենալով կոնկրետ իմ նկատմամբ համապատասխան հակակրանք
Ես նախապես հայտնում եմ իմ անհամաձայնությունը ձեր հետագա ենթադրվելու գործողությունների եւ որոշման դեմ, որը պայմանավորված է լինելու իմ վարկագծի վերաբերյալ։ Այսքանը։ Սասելով Ֆերիկ Ալեքսանյանի դիրքորոշումը, դետերն արձանագրում են, որ օգոստոսի 24-ի դատական նիստում Ֆերիկ Ալեքսանյանը առանց դատարանի թույլտվության լքել է դատական նիստերի դահլիճը, ինչով խոչընդոտել է դատական նիստը։ Շարունակելու դրա հետևանքով դատարանը արտադրված է եղել հետաձգել դատական նիստը։ Ֆերիկ Ալեքսանյանի գործողությունները դատարանը գնահատում է որպես իրավաչափ։ Ուստի ռեկովերելու պրեստանյանը պետության դատավորության մեծրքի 3.14 ցուցիչ 1.20 առաջին մասի առաջին կետը որոշեց Ֆերիկ Ալեքսանյանի նախատին կիրառել դատական սանկցիա նկատողություն, որի մասին հայաստանյանը պետության կտերակացրի Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատի նախագահը։ Միևնույն ժամանակ դատարանը հարկ է համարում արձանագրել մեկ օրինաչափություն, որը նկատել է պաշտպանության կողմի վարքագծում։ Յուրաքանչյուր անգամ, երբ դատարան առաջարկում է մեղադրողներին հրապարակել մեղադրական եզրակացության եզրափակիչ մասը, պաշտպանության կողմը փորձում է ներկայացնել ինքնաբացակի միջնորդություն, որը քննարկման առարկա չդարձվելու դեպքում լքում են դատական նիստերի դահլիճը։ Այդպիսին վարքագից պաշտպանները դրսևորել են 2020 թվականի մարտի 23-ի դատական նիստում։ Խոսքը վերաբերում է Ռոբերտ Քոչարանի պաշտպաններին, այս ներկա գտնվողների Ֆերիկ Ալեքսանյանը այդ ժամանակ չի պիտի դատական նիստերի դահլիճը։ Վերոգրյալը դատարանին հիմքեր է տալիս հետևության հանգելու, որ պաշտպանները ինքնաբացակի միջնորդություն ներկայացնելով փորձում են արգելափակել իրենց համար ոչ ցանկալի գործողությունները, որպեսզի վարքագիծը դատարանը գնահատում որպես ոչ իրավաչափ։ Այդ իսկ պատճառով դատարանը այս պահին որևէ միջնորդության քննարկումը չի անդրադառնում եւ անցնում է մեղադրական եզրակացության եզրափակիչ մասը լսելու։ Հարգելի մեղադրողներ, ոչ դատարանը թույլ չի տալիս ոչ հայտարարություն, ոչ դատարան հայտարարությունը ցապած է ինքնակառավարման վարորդի մասնակցելու դեպքում։ Հերթական գործողությունն է կանխելու մեղադրական եզրակացության եզրափակիչ մասը հրապարակելը, խոսքից ակնհայտ է, թե ինչ գործողություն է նախապատրաստվում։ Ֆերիկ Ալեքսանյանը քիչ առաջ որոշեց, որ այլևս չի մասնակցելու գործող վարույթին։ Խնդրում եմ դատարանին հնարավորություն տալ հրապարակել մեղադրական եզրակացության եզրափակիչ մասը առանց որևէ գործողություն կատարելու, նկատի ունենալով, որ նախորդ դատական նիստերի վարքագիծը, այո, ինչպես դատարանն արձանագրեց, ուղղակիորեն ուղղված է հենց դա կանխելու։ Ոչ, հարգելի պաշտպան, դատարանը մեղադրողի առարկությունը ընդունելի է համարում եւ այս պահին ձեր հայտարարությունը։ Հարգելի դատարան, ես ցանկանում եմ հայտարարություն անել։ Այս պահին դատարանը չի լսում բանավոր դիրքորոշումը ճշտելուց հետո իմ որպես Արմեն Գևորգյանի շահերի պաշտպան պարտականությունները հետ այսօր դադարեցնել, որովհետեւ իրական կյանքը ցույց տվեց հարգելի դատարան, որ մեր դատավարական հարաբերությունները չի ստացվում։ Ես կրկնեմ, դուք հակակրանք ունեք իմ նկատմամբ, եւ դա զարմանալի չի այնքանով, որքանով ես ձեր հետ իրավական վեճ ունեմ մինչ օրս զարգացվող, եւ դժվար եմ պատկերացնում, թե ինչպես մի անձ կարող է մյուս անձին վերաբերվել բարիդրացական, երբ որ այդ անձը ցանկանում է այդ անձին ենթարկել քրեական պատասխանատվության։ Ես նման պայմաններում այլևս չեմ կարող շարունակել սույն քրեական գործով Արմեն Գևորգյանի շահերի պաշտպանությունը իրականացնել, նկատի ունենալով այն հանգամանքը, որ դուք ձեր էմոցիաները այլևս չեք կարողանում զսպել իմ դեպքում, եւ հստակ ցույց եք տալի ձեր հակակրանքը, ինչպես արդեն նշեցի իմ նկատմամբ, ինչը հանգեցնում է նրան, որ Արմեն Գևորգյանի իրավունքները եւ օրինական շահերը ուղղակի ոտնահարվում են կոպտակույն ձևով։ Այդ իսկ պատճառով ես հայտարարում եմ, որ հետ այսօր Արմեն Գևորգյանի շահերը պաշտպանել չեմ կարող, եւ խնդրում եմ պարոն Գևորգյանի դիրքորոշումը ճշտելուց հետո դադարեցնել իմ պարտականությունները որպես Արմեն Գևորգյանի շահերի պաշտպան։ Եվ միևնույն ժամանակ նշեմ, որ շարունակելու եմ Արմեն Գևորգյանի շահերը պաշտպանել այլ վարույթներով, սակայն այս վարույթում չեմ կարող, եւ դա գալիս է կոնկրետ ձեզանից, հարգելի դատարան, որտեւ դատարան ձեր կազմով մենք օրինական չունենք։ Այսքան։
Արմեն Գևորգյանի դիրքորոշումը դատարանը կճշտի մեղադրական եզրակացությունը հրապարակելուց հետո։ Խնդրեմ Ագեդ դատարանը մեղադրական եզրակացությունը երկ անբավարարների մասով, որից հետո դատարանը կճշտի դիրքորոշումը։ Դատարանը ցույց չի տալիս ձեզ ոչել դատական։ Ես բանալով ճարտարապետի շարի պաշտոնը չեմ։ Դատարան արձանագրում է, որ Էրիկ Ալեքսանյանը կրկին անգամ առանց դատարանի թույլտվության լքել է պետական նիստերի դահլիճում։